Ես թազաշոր չեմ հայքել։ Եվ հա եղել, հալնեք ասեք Վարդան Ղուկասյանի մերը լաչարկանի կա, լիրփա, ճղճղանաղ, հա, թե բան ասեմ, ամոթ, ես չեմ կար ասեմ իմ մերը համեստա։ Այդ ուրիշ բան, որ հիվանդությունը արդեն ահագին խեղճացրել է, շաքար, զոբ, ճնշում, նյարդային ֆոնի հիվանդություններ եւ այլն, էնցեֆալոպաթիա, այդ բոլորը իսկ կնոջ վրա կա։ Եվ այդ ամենը խորացավ, երբ որ ինձ կալանավորեցին, մորս առևանգեցին, այդ 3 տարվա այդ ստրեսը, կտանքները, զրկանքները, այդ 35,000 դրամ թոշակը, որ ստանում էր, այդ 5,000 դրամը թոշակից պահում էին Կարապետյան Սուզաննային փոխհատուցում, այդ մասիվի հիվանդանոցի պոռնիկին, Աշոտ Կարապետյանի կազին։ Իմ մոր թոշակից են տարել։ Կյանքն է մարդուն սարքել էսպիսին, ինքնապաշտպանական ռեֆլեքս։ Ցանկացած կին, ով միայնակ է մեծացրել իր երեխային, ինքը շատ լավ կհասկանա Սուսանա Ղազարյանի կերպարը, նաև ինձ։ Այո, հետո իմ հերը հետ է վերադարձել։ Եվ որ ես արդեն 13 տարեկան տղա էի, եկավ ասեց բարև ձեզ, ես ձեր պապան եմ։ Դու էլ իմ տղան ես, բայց ես այլևս չէի կարող իրան ընդունել, չէի ներում։ Չէի ներում, որովհետև իմ մեջ կար խորը մանկական տրավմա։ Մանկական տրավմա, երբ որ դպրոցում, դասարանում ամեն մեկը պապաս էս արես, պապաս են արես, պապաս ավտոբուսը կտա, պապաս փողը տվեց, եւ այլ իսկ դու չունես այդ պապա բառը քո շուրթերից երբեք դուր չի եկել։ Դու չգիտես դա ինչ է։ Բոլորս գիտենք, որ տղա երեխաները կապված են մամաների հետ, աղջիկ երեխաները պապաների հետ։ Աղջիկ երեխաները ցանկանում են ունենալ իրենց հոր նման ամուսին։ Այդ հոգեբանական բաղը հասկանում ենք։ Եվ երբ որ հայտնվավ 14 տարի հետո իմ հայրը, ես դա անգամ գրել եմ իմ գրքի մեջ, ես այդ մարդուն չեմ կարողացել ընդունել, չէր ստացվում։ Լրիվ օտար մարդ։ Հա գիտենք իմ հերն է, բայց այդ մարդը օտար էր, որովհետև ես հայրություն չեմ տեսել։ Փոքր եմ եղել, չեմ տեսել։ Հետո մեծանալով ինձ իմ տատիկն ապահել, մերս ապահել, բայց ես հայր չեմ, ոչ հորքուր, ոչ մորքուր, ոչ մենք։ Դի հետո եկան իրար հետևից հայտնվան։ Այն բոլոր այն տրավմաները դպրոցում, երբ որ հիմիկվա երեխեքը չեն հասկանա, երբ որ այն ժամանակ իմ հասակակիցներին ա վերաբերում, գալիս էին դասարանի մեջ բանո տնտեսվարով, այդպես ցելոֆաններով դպրոցական համազգեստները, ու ցուցակը ձեռը մեր դասարանից 2 հոգի էին։ Ավոյան Գոհար, Ղուկասյան Վարդան, կարդում էին, հելնամ կայնում էին, սկսում էին մեր չափով, էսի քո չափով շալվարը, էսի քո չափով կոստյումը, սարոշկեն բանը տալի գնում էին։ Պետություններ ֆորմեն տալի։ Դա ստրես էր։ Դա երեխայի համար ստրես էր, երբ որ ինքը տենում է սաղ մեկը միլպետի աղջիկ, մեկը գլխավոր բժշկի տղա, մեկը սուիպետի աղջիկ, դասատուի եւ այլ ու մեջների եթիմը դու ես։ Երբ որ դասարանով 10 տարի ոչ մի նոր տարուն մեր տուն մարդ չի եկել։ Ոչ մի դասարանցի մեր տուն չի եկել, որտեղ մենք սեղան չենք գցել, մենք դրա հնարավորությունը չունեինք։ Ես էլ հատուկ են տնը մեր գալիս են ինձ վեկալում գնում ենք սրա տուն, նրա տուն, իր շտորավորումը, հիշում եք այդ բաները, բայց մեր տուն երբեք մարդ չի եկել։ Մեր տան մեջ նոր տարվա սեղան հայտնվել է միայն, երբ որ ես դառա ուսանող եւ սկսեցի փող աշխատել, մի քիչ ավելի շատ։ Ճիշտ է, մենք սնվել ենք շատ լավ, բայց ավել նոր ծախսի մայրը չէր կարող թույլ տալ։ Այդպիսին էր այն ժամանակվա այդ վատ մութուլուս տարիներ եւ այլն։ Ես տևական ժամանակ հագել եմ ուրիշի շորերը, երբ որ փոքր եմ եղել։ Որտեւ մերը գումար էր հավաքում, որ կարանալ իա տղուն տար պարապելու, որ ես ընդուվեի բժշկական։ Այդպես էլ այդ 2000 ռուբլին գնաց կորավ։ Ես թազաշոր չեմ հագել։ Եվ դա է պատճառը, որ այսօր ասում են, պարոն Ղուկասյան, դուք շատ եք հագնվում, շատ լավ եք հագնվում, շատ օրը մի սարոշկա եք հագնվում։ Պատճառը ո՞րն է, որտեվ ես թազաշոր չեմ հագել։ Այ դա մնացել է տրավմա, եւ երբ որ մի բան դու փոքր ժամանակ չես ունենում, հետո երբ որ ունենում է դրա հնարավորությունը, դու արդեն սկսում ես անդադարնել, լառնել, այդ մանկական տարիների դեֆիցիտը լրացնել։
չեղած բանի դիֆիցիտը, դա հակուսն ա եղել։ Ես գնացել եմ դպրոց պետության կոմից տված շորերով, իջնում ենք հայատի շորերով, բայց ես լավ շոր չեմ հագել։ Հա, մեն առում է Սարոշկա դպրոցական եւ ոնց որ այսօր ահագին չունևորներ ընտանիքներ։ Հիմնականում մեր բարեկամների, ծանոթների, աշխարհմորս հետ, չգիտեմ, գոլեգաների, երեխեքի փոքրացած շորերը բերում տալիս էին ինձ։ Բայց մերը չի գնացել նալևը նապրավը, որ ինչ որ ավելի լավ ապրի, ոչ։ Գնացել ռայկոմ հավաքարար աշխատել։ Բուժքույտ հալով։ Սաղ ռայկոմի ժողովրդի ես գիտեի անգիր։ Հլնում թարում էր ռայկոմի բարձր լուսամուտների վրա, լուսամուտ էր լվում։ Չոտկը վեկալում Սահակյան լովակար, չոտկը վեկալում ասում է Սուսանա, այստեղ լավ չեք մաքրել, մասիկան լավ չի փալել, նորից։ Ու այդ խեշկենիկը նորից այդ պոլերը ճանգռում էր այդ բանը պարկետը։ Որ պլպլա։ Սուսանա, այստեղ է լուսամուտը լավ չի, միակ նորից մաքրի։ Սուսանա որտեղից ընկներ, Սուսանայի տերն ով էր։ Հավաքարություն էր անում։ Բայց բոզը երբեք չար է, այ բոզի տղա։ Բան գրելուց, հալներ է սենց խոսա, մի քիչ մտածեք ինչ եք ասում, մի քիչ գոնե ճիշտ լինի, պորրեկի վաստակներ։ Եթե ձեզ մտածում եք, որ դրանով իսպի ցավացնեք, բացարձակ, սա ուղղակի առիթ հանդիսացավ անկեղծ սրույցի։ Եվս մեկ անգամ հասարակության աշխարհը ցույց տալու Վարդան Ղուկասյանի ով լինելը։ Եվս մեկ անգամ ցույց տալու Վարդան Ղուկասյանը գենետիկական ատելություն ունի մեծահարուստների նկատմամբ։ Թալաչիների, գեղեցիների։ Բայց մի մարդ, եթե 10 տարի շարունակ դպրոցում, ես իմ վերջի զանգի քեֆին չեմ եղել։ Վերջի զանգի քեֆը եղել, ես չեմ մասնակցել, որտեղ ես փող չունեի տալու։ Իմ վիպուսնոյին ինձ եկել են շենքի Հայաթից են տարել, Խաչատրյան Արմենը մեկ էլ Ազատը, Խաչատրյան Արմենը եթե չեմ սխալվում, դատավոր է այսօր, ինչ որ չգիտեմ որտեղ։ Ինքն է եկել ինձ տարել, որ քել է։ Վիպուսնոյ քեֆ այդ տղարի ամոթա։ Ու երբ որ ես մտել եմ վիպուսնոյի դալիճ, բոլորը ոդք էին կայնել, ծնողներ, աշակերտները եւ ծափ են տվել, որ Վարդանն եկավ։ Դեպքեր են որ չես կարա գախնիկ բայ սաղ 4 դպրոց եւ այլն։ Եղել է։ Ես իմ շեքիաթ իմ ժողովուրդի մի այդ երեխեք հետ խաղում էի։ Հա բիզետկեն լարվածական ասին ամոթը։ Ազատը Արմենը եթե չեմ սխալ մեկ է տարոնը։ Եվ դա այսօր այս բոզի տղեկի գազազած ագրեսիան, որ հելենգել են Վարդան Ղուկասյանի հետևից։ Բայց դուք ոչինչ չեք կարող անել։ Ոչինչ արդեն ուշ հա։ Իրավիճակը ինձ է գնացել, որ դուք ոչինչ բան չեք կարող անել։ Եվ Վարդան Ղուկասյանին այսօր հասկանում է հենց այն խավը, որ այսօր Հայաստանում մեծամասնությունն է։ Բանվոր գյուղացիական խավը։ Որտեւ ես ինչ որ իմ կյանքից sense կտոր հատված ներկայացնում եմ, դա ազգի 90%-ը դրա միջով անցել է։ 90%-ը։ Եվ հարկացու դասեր կա, ուսուցիչներ կան, աշակերտներ, դասընկերներ, մարդիկ սա ինչ է։ Հարևաններ։ Եվ եթե 6 տարվա մեջ այդ պատմությունը գոնե 1% իրականության հետ կապ ունենար, 1%, չէ՞ 0.0%, հաստատ եւ եղբայրության 12 շենքից արձագանքներ կգային։ Եվ համանցների 15-ի ժողովուրդը կլենք ասեմ, որտեւ էդի էպիսի մի սենսացիա կլեր են ժամանակ։ Յաման, մանեկողա գարկա Թուրքի հետ։ Այ բոզի տղեկ, մի քիչ գոնե բան եք հորինում, խելքին մոտիկ հորինեք, ձեր մաման ծծծնեմ ես։ Ու դեր արևոտ դրան դուք ցավացնում եք, ոչ, դուք դրանով ինձ ավելի սակեցիք, թշնամի որ վաղ եծես, ոչ թե գնդակար եմ, այլ շներին թողամ ձեր երեխեքի վրան։ Ու թողալու եմ։ Եվ ինձ ոչ մեկ չի կարա մեղադրի։ Ոչ մեկ։ Վարդան Ղուկասյանը եղել է բանվոր գյուղացիական հասարակարգի ծնունդ եւ կմնա անկախ նրանից թե ինչ պայմաններում է հիմա ապրում։ Կապ չունի։ Թող իմ ամենամեծ թերությունն էլ լինեն այս վերնաշապիկները։ Մեր տունը միշտ եղել է մաքուր, մեր տունը միշտ եղել է կոկիկ։ Այդ 18 քառակուսի էր, ինչ էր 18 քառակուսու մեջ, ես անգամ զարմանում եմ, թե հոկտեմբերյանի մի սենյականոցի մեջ Երևանյան 25-36 բնակարան։ Այդքան վեճ ոնց էր տեղավորվում։ Երկու կրավատ, դիվան, բասկաթոռներ, սևան, դաշնամուր, բանը ինչ էր անում, շքաֆ, ժուրնալի սեղան, տելևիզոր, տելևիզորի տումբա եւ այլն։ Եվ ուզում եմ, որ մեր
ծնողները, բոլոր եւ ծնողները, եւ կանայք, եւ նամանավանդ այսօր շատ են։ Այն երիտասարդները, որոնք չունեն հայր, տարբեր պատճառներով։ Ծնողը թողը հերը թողը գնացել է, չգիտեմ, մեկի մոտ, ալեմենտ չի տալի, տիրություն չի անում եւ այլն եւ այլն։ Մի վհատվեք։ Կյանքն արժևում է։ Եվ այն մարդիկ, ովքեր որ անցնում են կյանքի դաժան դպրոց, վերջում հենց իրենք են դառնում մեծ մարդիկ։ Իսկ այն մարդիկ, որոնք որ մեծացել են ցոփ ու շվայտ կյանքով, այսօր ինչ-որ մի պաշտոններ են զբաղեցնում եւ այլն, դա արհեստական է, դա ժամանակավոր է։ Պապան սատկավ դառնում են զերո։ Ես միշտ այսօր համ հենց հիմա խոսում եմ, համ մտաբերեցի ալիմենտի կտրոնը 18 ռուբլի, 20 ռուբլի, 12 ռուբլի, 13 ռուբլի, երբ որ գանձվում էր Լենինյանի դատարանից ալիմենտ իմ հորից, որտեղ չէր վճարում, չէր աշխատում, թե ինչ էր անում, չգիտեմ, ամեն ամիս դատարանով բռնագանձում էր այդ գումարը, որ գա հասնի ինձ։ Բայց եթե ես իմ հոր տղեն չլներ, չէր ասի, ես չգիտեմ ինչի պիտի ալիմենտ տամ եւ այլ։ Բոզի տղությունն էլ նորից եմ կրկնում, պիտի ունենա չափ ու սահման։ Իսկ Եմերջանանման շարլատան ղախպի տղեկին, մամայա ծծծրածներին, ես կծծծնեմ դատարանում, իմ փաստաբանական խմբով։ Սա է ուզում այսօր ասել, մի փոքր կներեք ինձ իմ կոպիտ հայոյանքների համար, վստահեցնում եմ, որ նման անձնավորությունների ես այլևս չեմ անդրադառնալ, ինչ էլ ուզում եմ խոսեն, ուղղակի սես մի բան պետք էր, որովհետև տևական ժամանակ փորձում տարածել եւ չի հաջողվում մոտները իրենց նպատակին հասնելը եւ չի ստացվի։ Բայց լավա լինելու ես գալիս եմ, ես շուտով կլինեմ Երևանում եւ դուք կտեսնեք, սիրելի ժողովուրդ, այս նման երևույթների կյանքի վերջը, ես խոստանում եմ ձեզ։ Ոնց որ պարոն Թրամփն է որոշում կայացրել ամերիկյան հանցագործներին արտաքսել Ամերիկայից տանել գցել եսին որտեղ արեկը, ես էլ կկայացնեմ համապատասխան որոշում, որ նման մարդիկ պիտի փդեն գուլագներում եւ համակենտրոնացման ճամբարներում, որը գտնվի Սիսիանում։ Հիմիկվանից փնտրում եմ շինարարական խոշոր կամպանիաների, որոնք որ կկառուցեն իմ նախագծով համակենտրոնացման ճամբար Սիսիանում։